հակակալ իքնեի մասին չենք խոսում, մենք ունենք պահանջ, որը պետք է կատարվի, որը իրավական հիմք ունի, մենք արդարության, օրինականության դիրքերից ենք ելնում, ստեղ ենք մեր իրավական պահանջ ունենք, որը պետք է կատարվի։ Ես կարծում եմ, որ կարող է դա լինի նաև 24 ժամվա ընթացքում, կամ իրենց ասած մինչև ինչ-որ ժամկետում, ամեն դեպքում կախված է որոշումից։ Մենք մեր պայքարը շարունակելու ենք, բայց որ սպասեմ, որ դուք ինձ վաղը որոշվեք այս բայց վերջնարդյունքում մեր նպատակը հենց դա է, բոլոր ծնողների նպատակը հենց դա է։ Ռադիկալ քայլերի մասին էի խոսում, որոշում եք կան այս մասին։ Կներեք, էլի այդ որ ասում են ռադիկալ քայլ, օրինակ ի՞նչ է, էլի դուք պատկերացնում եք, որ նա էլի ռադիկալ քայլը այնա, որ լինենք խելամտության սահմաններում, ուժեղ լինենք մեր իրավական օրենքի ամբողջ ծավալը օգտագործելով, մեր միասնությունը ծնողները իրար գալով մի որոշման կան, մնացածը արդեն։ Ինչ եք առաջարկում, պարոն Ազարյան, շարունակելու եք մնալ այստեղ, թե գնալ, սպասել եք այդ 48 ժամը։ Գնենք, ես ուրեմն, ես ասեմ, եթե կլինեն ծնողներ, որոնք կմտածեն, որ այստեղ վրան դնելով ինչ-որ հարց են լուծելու, ես այդտեղ արդեն որևէ կապ չունեմ, ես իմ խելամիտ արը, եթե ես բոլորի ծնողների, ոնց որ ասած, ոչ ղեկավարն են, ոչ էլ պատասխանատուն են, եթե ինչ-որ ծնողների խումբ կա, որոշումա վրան դնի, ստեղ մնա, իրենց գործն է, դա էլ իրենց պայքարի այդ ձևն եմ ընտրում։ Ես, եթե ինձ հարցնեմ որպես խորհուրդ, կասեմ, դա ասենք այս դատախազության մոտ, այս տարածքում վրան դնելը, ստորագրավականելը խելամիտ չի, իմաստավորված չի, դրա տեղը քաղաքական մենք հարթակ ունենք, հրապարակ ունենք, դա ազատության հրապարակն է, որը ավելի շատ լայն մարդկանց կբերի, ավելի շատ տեսանելի կլինի և ավելի օգտակար կլինի, բայց եթե այս իմ ասելուց հետո ծնողները էմոցիաներից դրտված կամ չգիտեմ ինչից դրտված որոշում են, որ այստեղ վրան, ես իրենց հորդորել եմ, որ ճիշտ տեղը այստեղ չի, ազատության հրապարակը մնացածի հետ ես գործում։ Այսինքն դատախազության հետ կապված սպասել եւս 48 ժամ։ Գիտեք, ոնց ասեմ, որ մեզ հասկանան, մենք 48 ժամ չենք սպասում, մենք հավերժ անթաց սպասելու ենք մեծ դատաստանին, բայց 48 ժամ, մենք միամիտ երեխեք չենք, որ հիմա ես ձեզ ասեմ, գիտեք, ես հավատում եմ, որ այդ մարդը, որ այդ որոշումը կայացնելու է, վաղը կամ մյուս օրը կալանավորման հրահանգ է տալու, բայց ես գիտեմ, որ այդ օրը գալու է ու շատ շուտ, բայց այդ օրը լինելու է այն ժամանակ, երբ որ գլխավոր դատախազը գոնե այս դատախազը օրինակ իմանա, որ 50,000 մարդ դուրս է իր թիմին կանացա իրեն պաշտպանելու այդ որոշումը կայացնելուց հետո, ես է իրավիճակը, մենք եկեք պատճանենք, էլի դուրս չգանք իրականությունից դուրս ու փորձենք մի կերծ իրականություն ստեղծենք ու ապրենք այդ կերծ իրականության մեջ։ Մեկը ես հիմա իմ անունից եմ ասում, իմ ընտանիքի անունից եմ ասում, մենք ինչքան հնարավոր է պայքարելու ենք ու ինչքան էլ հնարավոր չի էլի պայքարելու ենք, որ նա, ով պատասխանատու է, որ մեր երկիր պատերազմը տավ, որ նույնիսկ պատերազմը սկսվելուց հետո 2-3 անգամ հստակ առաջարկներ եղել պատերազմը տալու, չի դադարեցրել, ինքը պատասխանատվության ենթարկվի, օրենքի են ամենաախիստ պահանջով, դա հենց բխում է իր շահերից, որովհետև եթե դա չլինի, արդեն որևէ մեկը չի երաշխավոր, թե երկու ինչքան ու ես ձեզ ասենք հիմա բոլոր լրագրողները, այստեղ է մի կարևոր բան եմ ասում, մենք բոլորս մշուշի թմբիրի մեջ ենք, որովհետև եթե նույնիսկ չլիներ պատերազմը, եթե նույնիսկ չլիներ կորոնավիրուսի հետ սպանդը, որ տեղի ունեցավ այս մարդկանց հետ կորոնավիրուսի անվանտակ, որի համար էլի իրենք պետք պատասխան տան, որովհետև այնպես չի, որ ասեն, թե
հիվանդությունը չէ, եղել են ծանր հանցագործություններ այդ շատ ծանր է, դրա համար էլ են պատահում, բայց ընդունել դա էլ չի եղել, բայց միայն երեքվա այդ դեպքը, եվ որ 29 ամյա աղջկան, հղի կնոջը, 29 տարեկան, իր ավտոշարասյունը գցում է, սպանում է, ինքը պարտավոր էր, եթե բարոյական մարդ է, հրաժարական տա, դուք ասում եք բան, մենք պայքարելու ենք, ես կարող չի բանալ, նա պետք է գենոցիդ